Շնորհակալ եմ, այս թվերը ցույց են տալի որոշակի ակտիվության նվազեցում և կարծում եմ մենք պետք է վերադառնանք մեր սովորական ռեժիմին և տեղեկացնեմ, որ Երևանի ՏԻՄ նոր օրենքը առաջին ընթերցմամբ ընդունվել է և շատ մեծ հավանականությամբ հուլիսի սկզբին նաև երկրորդ ընթերցմամբ կընդունվի։ Հիշեցնեմ մեր բոլոր կառուցապատողներին, որ այնտեղ արձանագրված խախտումների համար տուգանքների թվերը էականորեն փոխվում են, էականորեն փոխվում են փոշեկլանիչ ցանցեր չունենալու, սխալ կահավորում ունենալու և մնացյալ բոլոր խախտումների դեպքում։ Եվ հիշեցնեմ նաև, որ կառուցապատողները ունեն հնարավորություն արտոնյալ պայմաններով ժամկետի երկարացման, երբ որ նմանատիպ տուգանքներ չեն ստանում, և էականորեն ավելի վատ պայմաններով են ունենում, տուրքերի վճարումը էականորեն ավելի բարձր է լինում, երբ նմանատիպ տուգանքներ ունենում են։ Հետևապես բոլորին ևս մեկ վերջին հորդոր, որովհետև այս հորդորից հետո արդեն ԵՐՏԻՄ օրենքը կընդունվի և ԵՐՏԻՄ օրենքը ընդունվելուց հետո լրիվ ուրիշ իրավիճակ կունենանք Երևան քաղաքում։